Ինչ արեցիր? Չի կարող պատահել, ես գնդա կը ճանապարհի վրա նետեցի։ Տես, էստեղ հետքեր կան, ինչ որ կենթանի է անցել ու տրորել ծաղիկները։ Ողջույն, չգիտեինք, որ կատու եք պահում։ Իմը չի, երևի մոլորվել է։ Եթե ինչ-որ բան է արել, ես պատասխանատու չեմ։ Անունն ինչ է? Ինչ իմանամ, կանչում եմ Բարսի կարձագանքում է։ Երեխաներ, ճաշելու։ Ես ենքան կերա, շատ համեղ էր։ Տատիկ, ուզում ես ափսեները լվանամ։ Չէ, շնորհակալ եմ, տակ ջուր էլ չկա, գնացեք խաղալու։ Բարսիկ, Բարսիկ։ Ինչ է եղել? Բարսիկն է կորել, երևի փախել է, արդեն ընտելացել էի։ Բարսիկն արդեն հեռու փախած կլինի, ո՞նց ենք նրան գտնելու։ Բարսիկ, անհնարին ոչինչ չկա, տես, նրա հետքերն են, կգտնենք ու կվերադարձնենք հարևանին։ Գիտեմ, թե ով մեզ կօգնի, ու երևի կորել է։ Մի մտածիր, կգտնենք պիսոյին, չէ ձեր։ Արդեն սկսում եմ փնտրել։ Ես գիտեմ նրա տեղը, իմ ետևից։ Պս-պս-պս-պս, Բարսիկ։ Ոնց որ թե մեզ չի վստահում, տուրբոզավրեր առաջ։ Բրակ, փորձիր շատ զգուշանել նրան։ Հիմա կընկնի, ոնց ենք անելու։ Մտածեցի, եկեք աստիճան սարքենք, այ եսպիսի։ Տոր, աստիճանի համար տարած քարտեցրու։ Դո, իսկ դու հարմար գերաններ գտիր։ Անկի, դրանք էստեղ վեր, Ռակ, դու էլ գերանները կկոտրես աստիճանի համար։ Իսկ անվտանգության պարանը, բախտներս բերեց, ինձ մոտ պարան կա։ Ձեր, պարանը բարձացրու։ Այ քեզ բան։ Սա ինչ է? Ոնց որ թե գիտեմ, խողովակներն են փոխում, դրա համար են տակ ջուրն անջատել։ Չէ, միայն սա էր պակաս։ Բարսիկ, Բարսիկ, ինչ ես քարացել կանգնել, դինոզավրերին կանչիր։ Երևի չեք հավատա, բայց նորից ձեր օգնության կարիքն ունենք։ Չէ, այնքան էլ հեշտ գործ չի։ Եթե իրար օգնենք, ամեն ինչ կստացվի։ Թրակ, բարձրանում և ստուգում ես խողովակը, եթե կատուն ընտեղ չի, խողովակը տալիս ես ինձ ու դնում փոսի մեջ։ Անկի, խողովակը ծածկում ես բետոնի շերտով։ Տոր, վրան հող ես տեսնում։ Իսկ մենք? Ամենապատասխանատու գործը ձերն է, հետևեք, որ կատուն նորից չփախչի։ Խողովակները շարեցի։ Ուրեմն շուտով տակ ջուր կունենանք։ Մենք գտանք ձեր կատվին, ահա,
Բարսիկ, վերադարձել ես, ախ շնորհակալ եմ, ախր ուր էիր փախել, ինչի համար? Տան ավելի լավ է, չէ Բարսիկ? Իհարկե, հիմա սա է քո տունը. Սեղմիր գրանցվել կոճակնում, մենք ավելի հաճախ կհանդիպենք. Ընկերներ, գործերը ո՞նց են, ինչու եք տխուր? Ուղղակի տխուր հանգստանում ենք. Օ՜, շոք է, նույնիսկ խաղալ չեմ ուզում. Ուրեմն եկեք գնանք լիճ, լողանալու. Օ՜, այս եղանակին լիճ, հիմա քաղաքի կեսն են տեղ է հավաքվել, ամբողջ քաղաքը. Ինչ գիտեք, ձեր թրիստուգիր. Հազիվ էի հարմար տեղավորվել. Ձեր. Պարզե, պարզե, արդեն թրչում եմ. Այ քեզ բան. Հիմա ձերը մեզ ամեն ինչ ցույց կտա. Ոյ, զեկուցում եմ, մարդ չկա, բայց այստեղ լողանալն անհնար է. Ահա որ է, սա այսպես թողնել չի կարելի. Հոպի աղբկ կարող ենք հավակել, բայց ինչ անել ջրում եղածի հետ, ինչ? Պետք է մի բան մտածել. Մտածեցի, մենք լաստ կկառուցենք, լաստի վրայից կնետենք ցնցն ու ամեն ինչ կհավաքենք. Իսկ հետո աղբը կտանենք քաղաք վերամշակման. Լաստի վրա չենք տեղավորվի, եթե նույնիսկ տեղավորվենք, կխորտակվենք. Գիտեմ, թե ինչ պետք է անել, օգտագործենք հեծանիվը. Նման բան համացանցում եմ տեսել, լաստը կշարժվի հեծանվի հաշվին. Ինչ, բայց ինչպես? Տեսեք, սա լաստն է, իսկ կենտրոնում կդնենք հեծանիվը, որը և կշարժի լաստը. Ես կնստեմ հեծանվի վրա, իսկ Կատյան կնետի ցանցը, իսկ դուք կօգնեք կառուցել լաստը. Հրաշալի միտք է. Ինչ որ բան եմ բաց թողել. Մենք լաստ ենք կառուցում լիճը փրկելու համար. Անկի, դու կհավաքես կոտրված ծառերն ու կփոխանցես ինձ. Տրակ, դու կմշակես գերաններն ու կամրացնես հեծանիվը. Իսկ ջրաշուշաններն ու մնացած ջրային բույսերը, չէ՞ որ դրանք շատ նուրբ են. Եթե ցանցով դիպչենք ցողուններին, դրանք կկոտրվեն և բույսերը կմահանան. Այնտեղ, որտեղ ջրաշուշաններն են, աղբը ձեռքով կհավաքենք. Դո, դու ինձ ափից կհուշես, որ ոչինչ բաց չթողնեմ. Իսկ ես, ազնիվ չէ, ես էլ եմ ուզում հուշել. Եթե ուզում ես, վերևից կհսկես ամբողջ լճի մաքրումը. Ճիշտ է, հսկելն ինձ մոտ շատ լավ է ստացվում. Տուրբոզավրեր, առաջ! Վստահ եք, որ կլողա, հաշվի առնելով բոլոր գործոնները, գումարած հեծանվի քաշը և ընդհանրապես. Լողում է, լողում է, ուրա! Հիմա նրանք կհավաքեն աղբն ու ամեն ինչ լավ կլինի, իսկ դու չէ իրավատում. Ուղղակի մի քիչ կասկածում էի. Այնտեղ էլի շիշկա, մի հատ էլ,
Ահա, բաց թողեցիք, ահա, լավ է. Զգույշ եղեք, ջրաշուշաններն արդեն մոտ են. Ընտեղ պահածոյի տուփ կա, պետք է վերցնել. Ընտեղ էլի աղբ կա, ընտեղ էլ. Ահ, ինչ ծանր աշխատանք է. Իսկ հիմա տրակը կմամլի աղբը և մենք այն կտանենք քաղաք վերամշակելու։ Լսեք, հենց նոր հիշեցի, ախր մենք նույնիսկ չլողացանք։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ 1, 2, 3, 4, 5 ես գալիս եմ փնտրելու։ Բուլ, Անկի, Զեր, Դո, Տրակ ու Կատյա, կարող եք չթաքնվել, ես ձեզ գտա։ Իսկ Իպոլիտ նոր է։ Իպոլիտ, որտեղ ես? Ինչ տարօրինակ ծառ է, երեխաներ, էստեղ ինչ եք անում? Մենք պահմատացի ենք խաղում։ Տարօրինակ է, շատ տարօրինակ է։ Ո՞վ է հաշվում։ Բաց կթողնեմ անոթաչու սարքն ու կիմանամ, թե ինչ տարօրինակ բաներ են կատարվում մեր անտառում։ Լավ, տեսնենք, թե որ կոճակն է։ Այ, սպասիր, կանգան, սպասիր, ուր, էյ։ Ստեղ ես, ես էլ ամենտեղ քեզ եմ փնտրում։ Հետաքրքիր է, Զերն ուր է կորել։ Չի կորել, խրվել է ծառի մեջ։ Պետք է օգնենք նրան։ Դիմացիր, Զեր, հիմա քեզ կփրկենք։ Տեսնենք, երևի ստիպված եմ փոխել մարդկոցը, կամ զսպանակները, կամ պտուտակները, կամ էլ բոլոր մասնիկները։ Ինչ, Եպե, ուր է, դերան, սպասիր։ Ուր, հաշվարկներս մի փոքր սխալ դուրս եկան։ Համբերենք, ես հիմա նրան կազատեմ։ Մի կողմ քաշվեք, խնդրում եմ։ Ես գլուխս պտտվում է, կարող եմ նստել։ Եթե մեկն էլ շրմփա, այդքան կոշտ չի լինի։
Գիտեմ, թե ինչու մեզ մոտ ոչինչ չի ստացվում. Որովհետև չենք նախաճաշել, հը? Որովհետև առանձին-առանձին ենք գործում, ոչ թե միասին. Ես մի միտք ունեմ. Տուրբոզավրեր, առաջ! Կփորենք այստեղ, բայց նախ տեղափոխենք ծաղիկը. Հրախ, տար ընտեղ, հիմա օգնենք տորին. Տոր, խոշեր եպ նպետք. Տոր, ավելի խորը փորիր, անգի իչես ու կերը մեզ պարանը պետ. Դո գնացինք. Հաշիր! Նախ սա զերը չի, հետո էլ եղև դին եսքան երկար չեր. Բրնվեցիր ճանաչը չի, էլի պահ մտոց եք խաղում. Ահա. Հեյ, չեք պատկերացնի, թե գլխիս ինչ փորձանք էր եկել, ուրեմ ինձ համար հանգիստ. Մի իր գրանցվել կոճակը, ունա իր տուրբոզավրերի նոր սերաները. Այս ինչ եք անում եստեղ? Տարածքն ենք մաքրում. Իսկ մենք գործն արդեն վերջացրինք ու տատիկը մեզ թույլ տվեց կինո գնալ. Իսկ մենք, մենք էլ ենք ուզում. Երբեք կինոթատրոնում չենք եղել. Աշխատանքն ավարտված է. Մենք էլ ենք մեզ թույլ տալիս ձեզ հետ կինոթատրոն գալ. Լավ, իսկ Թրակը, ախր նրան կտեսնեն. Ես հանճարեղ միտք ունեմ. Ես կթռչեմ առջևից ու սուլոցով Թրակին կզգուշացնեմ վտանգի մասին. Ուրա, դու բրոզավրեք, առաջ, դեպի կինո. Սուլոցս փորձել. Այսօր ամբողջ քաղաքը կինոթատրոնում է. Դուք ինչու եք այստեղ կանգնել, ախր կուշանաք. Իրոք, որ ինչ են կանգնել, կուշանանք? Սեր չկան, բոլորը վաճառված են. Խնդրեմ, այնքան ձգձգեցինք, մինչև տոմսերը վերջացան. Տակնապ! Տես է, ինչ գովազդ են արել. Կինո! Динозавр! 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 Динозавр!
պատահաբար այնտեղ, պատի մոտ, Բերնատար, չեք տեսել։ Բերնատար? Այո։ Բերնատարն էստեղ ինչ գործ ունի։ Ինձ թվաց, կինա է նայում։ Կինո գնացինք, բայց այդպես էլ ոչինչ չտեսանք։ Ես մի միտք ունեմ, գնանք, ձեզ ցույց տամ։ Սա հին կինոթատրոնը մեքենա վարողների համար։ Մարդիկ այստեղ էին գալիս մեքենաներով ու հենց մեքենայում նստած ֆիլմ էին դիտում։ Հետո քաղաքում նոր կինոթատրոն կառուցեցին, իսկ սրա մասին մոռացան։ Իսկ մենք այն կվերականգնենք, մեկ կինոթատրոնը քաղաքի համար քիչ է, մեզ նույնիսկ տոմս չհասավ։ Հասկացա, հասկացա, հանճալ է եղել։ Կարող ենք միասին կինո նայել ու չթաքնվել։ Ուրեմն էսպես, սկզբում կհավաքենք աղբը, հետո նշումներ կանենք ու կմաքրենք էկրանը։ Խնդիրը պարզ է։ Տուրբոզավրեր, առաջ։ Շատ լավ աշխատեցինք, կարող ենք հրավիրել առաջին հանդիսատեսին։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Տես շիշը։ Տեսնենք ով ավելի շուտ կհասնի։ Հեյ, շիշն իմն է։ Ինքդ ասացիրով շուտ հասնի։ Հիմա շիշը մերն է։ Մենք ավելի շատ պլաստիկ կհավաքենք ու ահա թե ինչ կշահենք։ Մրցանակը մեծ ճանապարհորդություն է։ Ափսոս, երկրորդ տեղի համար մրցանակ չկա։ Կտեսնվենք։ Դու ես նույնը մտածում։ Իհարկե կօգնենք, հետաքրքիր առաջարկը։ Ճանապարհներն էլ ավելի գեղեցիկ կդառնան։ Չեմ սիրում կեղտոտ փողոցներ։ Հայ, երևում է դա շատ հեշտ է, իսկ ես սիրում եմ, երբ հեշտ է։ Կարող ենք խաղալ, երբ դուք խաղթեք։ Իհարկե, բոլորը հերթով։ Ես վերևից կնայեմ, որտեղ պլաստիկ է շիշ կա։ Բերեք էստեղ, ես ըստ գույների կդասավորեմ։ Տուրբոզավրեր, առաջ։ Պլաստիկը գտնված է, գործի անցիր դոր։ Մեր բախտը բերեց։ Այստեղ լիքը պլաստիկ է շշեր կան։ Այ քեզ բան, այստեղ միլիոնավոր պլաստիկներ կան։ Անկին նետում է և չի վրիպում։ Գեղեցիկ է, երբ փողոցները մաքուր են։ Նայեք։ Ափսոս, որ բանանի կեղև չենք հավաքում։ Այսքանը բավական է հաղթելու համար։
Այստեղ ինչ-որ բան է պատահել։ Հա, ամեն ինչ կանդաց է։ Ինչ լավ խաղահրապարակ էր։ Պետք է մի բան մտածել։ Դե ինչ, կկառուցեք։ Բայց մենք կծախսենք ամբողջ հավաքած պլաստիկը։ Ու խաղն էլ չենք հաղթի։ Բայց այդ խաղը միայնակ են խաղում։ Իսկ խաղահրապարակից օգտվում են բոլորը։ Ուրեմն եկեք արագ կառուցենք։ Բազա, այնտեղ կվերամշակենք։ Հը, շշմելու է, վերամշակած խաղահրապարակ, վերամշակված խաղահրապարակից։ Նկարը համացանցում եմ տեղադրել, երեխաները շուտով էստեղ կլինեն։ Հրաշալի է տուրբոզավրեր, դե մենք գնանք, խաղացեք երեխաներ։ Ինչու եք այդքան ուրախ, ձեր պարտությունն եք նշում անհաջողակներ։ Հա, մենք շահեցինք գլխավոր մրցանակը։ Դուք պլաստիկը հավաքեցիք, որ խաղ շահեք միայն ձեզ համար։ Իսկ մենք հավաքել ենք սրա համար։ Եվ բոլորը կարող են այստեղ խաղալ։ Դե հիմա մեզնից ո՞վ է հաղթողը։ Վերջու, ինքդ խաղա։ Իսկ ես գնամ բլրակի մոտ։ Ինձ էլ սպասեք։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Լավ խփիր, 10 անգամ։ Ֆեդյա, ինչ ես կարծում, Ֆեդյան ու Բորյան երբևէ թմկահարներ կդառնան։ Անհնարին ոչինչ չկա։ Ահա, այ դուր եք գնում հոտոպտու հավաքելու, արի մեզ հետ։ Չեմ կարող, ես Ֆեդյան փորձ ենք անում։ Հանկարծ չմոլորվենք, արի վերադառնանք։ Հա՞։ Պետյա, լսիր։ Սա ուղղակի աղբյուր է, ափսոս, որ տնից հեռու է։ Հա՞։ Հեռու է։ Հա՞, երևում է մենք տանը մյուս կողմից ենք մոտեցել։ Տունը այն կողմում է։ Հա՞։ Ոյակապը, նրանց մոտ ստացվեց։ Մենք ինչ անենք։ Արա հետ։ Համաձայն եմ, բայց առանց տուրբոզավրերի գործը գլուխ չի գա։
Ուրեմն այսպես ինչ ունենք? Ճահիճ 1 հատ, 4 գրամներ, 1, 2, 3. Ենտեղ է դիկա։ Մտածեցի, 4 կղզյակների միջև գերաններով կամրջակներ կկառուցենք։ Ես ու Տրակն այստեղ քարշ կտանք կոտրված ծառերը։ Տորը դրանք մասերի կբաժանի, անկին կտեղադրի ուր որ պետք է։ Այդպես կպահպանենք տեղի բնությունը։ Այստեղ այնքան հազվագյուտ բույսեր կան, սա բնապահպանական արահետ կլինի։ Իսկ ես ձեզ կլիցքավորեմ դրական տրամադրությամբ։ Դուրբոզամրեր, առաջ։ Սա կադր է։ Հենց հիմա ջնջիր, զեր։ Արագ, ինձ դուրս հանեք այստեղից։ Փորձարկում ենք բնապահպանական արահետը։ Սպասեք, սա դեր մոլորը չէ։ Ինչ հետաքրքիր բույսը։ Սա ծողախոտ է, գիշատիչ բույս է, սոսի ինձ ունի, որի օգնությամբ բռնում է իր որսին։ Ոչ։ Դու նրա համար շատ խոշոր ես, ծողախոտը միայն միջատներ է որսում։ Խնդրեմ, դեպի աղբյուր տանող ճանապարհը բաց է։ Շնորհակալություն, բարեկամներ, դուք իսկական ընկերներ եք, մենակ գլուխ չենք անի։ Հիմա բնական աղբյուրի ջուր կխմենք, հրաշալի է։ Ինչ հետաքրքիր բույսեր ունենք, տեսնես ով է այս բոլորը մտածել։ Մենք այս աղբյուրի մասին ոչինչ չենք իմացել, ջուրն էլ այնքան համեղ է։ Այ, սա ինչ է։ Մեկ է ես չեմ հասկանում, ոնց կարելի է մեկ օրվա մեջ սովորել թմբուկ նվագել։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել, սեղմիր գրասվել կոճակը։ Սիրե, Տրակ, դու իսկական վարպետ ես։ Սա դեր ինչ է որ, այ եթե մի գնդակ էլ ունենայի։ Մինչ դուք զվարճանում եք, 3 հոգի պարկերով էստեղ են գալիս։ Պարկերով? Այո, այն էլ շատ մեծ, իրենց մեջքին են գցել։ Երևի զբոսաշրջիկներ են, մեջքինն է լուսապարկեր են։ Ուրեմն մենք գնանք, ոչ ոք մեզ չպետք է տեսնի։ Զեր, ինչ արեցիր։ Ինչու՞ միանգամից զերը, զերը հոգնեց, նստեց հանգստանալու, իսկ քարերն արդեն 500 տարի է չեն նորոգվել։ Շտապ պետք է հանել քարը։ Բայց կարող ենք չհասցնել, այդ զբոսաշրջիկները։ Զբոսաշրջիկները շատ մոտ են։ Մի միտք ունեմ, մենք նրանց զգուշացնենք, Տրակ, օգնությունն է պետք, իմ հետևից։ Գնդակն էլ վերցնեմ։
Չէ, այս անգամ քո մյուս տաղանդն է պետք։ Իսկ մենք մինչ այդ կզբաղվենք բազայի վերանորոգմամբ։ Տուրբոզավրեր, առաջ! Երբ ենք հանգստանալու։ Քիչ մնաց, այստեղ մի լավ բացատ կա, այնտեղ էլ կգիշերենք։ Իսկ այս անտառում գիշատիչներ կան, արջեր, գայլեր։ Չէ, այստեղ շատ անվտանգ է։ Տրակ, հենց մոտենան, ինչքան ուժ ունես, մռնչա։ Միայն թե շատ բարձր։ Վաղուց չեմ մռնչացել, բայց կփորձեմ։ Արջերը, գայլերը։ Դրա, դու հանճար ես, ինչ էլ անես, քեզ մոտ լավ է ստացվում։ Հիմա բազան նորոգելու ժամանակ ունենք։ Սա ինչ էր, որ այեթե ձայնս բացված լիներ։ Չի ստացվում։ Հիմա ես կփորձեմ։ Չստացվեց, մրնելու տեղ չկա։ Ես մեծ քարը փոքր կտորների կբաժանեմ։ Քարը շատ ամուր է, ինչ անենք։ Մենք զբոսաշրջիկներին որոշ ժամանակ ուշացինք, բայց նրանք ցանկացած պահի կարող են գալ։ Պետք է շտապ մի բան մտածել։ Ես գիտեմ թե ինչ անել։ Այստեղ լծակ է պետք։ Տեսեք, կվերցնենք մի ամուր գերան, մի ծայրը կտեղադրենք քարի տակ, իսկ մյուսի վրա կսեղմենք ամբողջ ուժով։ Ես մոտակայքում մի տապալված ծառ եմ տեսել։ Թրակ, արի ինձ հետ, ես ցույց կտամ։ Գուցե, պետք չէ։ Պետք է, մենք պիտի իմանանք, թե դա ինչ ձայն էր։ Հնարավոր է նույնիսկ գիտական բացահայտում անենք։ Տրակ, հենվիր գերանի վրա։ Զբոսաշրջիկներին են տեսնում, նրանք շատ մոտ են։ Բուն, տրակին օգնել է պետք։ Մենք գնանք, շնորհակալություն ընկերներ։ Չարժե, չէ որ մենք թիմ ենք։ Բարի օր, դուք պատահաբար ինչ-որ տարօրինակ ձայներ չեք լսել, կասկածելի ձայներ։ Ինչ? Մի սարսափելի վայրի է ահասարսուր գիշատչի մռնչոց։ Բարև ձեզ, վայրի գիշատիչ, ինչ եք ասում, այստեղ գիշատիչներ չկան, մեր անտառում շատ ապահով է։ Մռնչոց? Հասկացա, ես ու եղբայրս քարե դար էինք խաղում, Պետյան Սրատան Բագր էր, իսկ ես Նախնադարյան որսորդ։ Դեսար, իսկ դու արջեր, գայլեր, Սրատան Բագր։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերի նոր սերաները։ Հիմա դու, փորձի, քեզ դուր
կա։ Լավ, եթե ասում ես։ Գուցե հերիք է, Տրակ, չես ուզում վերջապես անջատել։ Ես փորձում եմ։ Այ, դիտմամբ ես անում։ Իհարկե ոչ, Տոր, ուղղակի սրա կոճակներն ենք փոքրիկ են։ Երևում է չենք կարող քո մեքենայով խաղալ, Պետյա։ Ես էլ ուզում էի ավտոարշավ կազմակերպել։ Լսեք, եկեք իսկական ավտոարշավ կազմակերպենք։ Բայց մենք չենք կարող քշել անտարում, ոչ էլ մայրուղով, դա վտանգավոր է։ Մտածեցի, մենք ճանապարհ կառուցենք ավտոարշավի համար։ Այո։ Կարծում եմ այստեղը բավական է ճանապարհ կառուցելու համար։ Ահա, նայեք։ Բայց շատ գործ ունենք անելու։ Ստիպված ենք հարթեցնել հողը, արմատախիլ անել կոճղերը։ Ականջներից չեմ հավատում։ Իսկ բույսերը, իմիջայլոց այստեղ հովտաշուշաններ են աճում։ Որտեղ են։ Ճիշտ է, տարվայս եղանակին չեն ծաղկում, բայց դա չի նշանակում, որ դրանք չկան։ Հովտաշուշանները վերացող տեսակ են, իսկ մենք պետք է հոգանք բնության մասին։ Անհնարին ոչինչ չկա, Կատյա։ Բույսերը կտեղափոխենք հողի հետ միասին։ Բուլ, դու արմատախիլ կանես կոճղերը, Անկի, դու կտանես դրանք։ Տոր, դու կփխրեցնես հողն ու կշտկես անհարթությունները։ Դո, դու կհարթեցնես մայրուղին։ Թրակ, դու Կատյայի հետ կտնկես բույսերը։ Իսկ Զերը… Զերը հանգստանում է։ Բայց ինչու։ Որովհետև դա ձեր ճանապարհն է։ Չէ՞ որ ես մեքենա չեմ, ոչ էլ ռոբոտ։ Ես չեմ կարող ավտոարշավին մասնակցել։ Դու կարող ես մրցավարը լինել, Զեր։ Իսկապես, ես մրցավարն եմ։ Լսեցիք, ես մրցավարն եմ, ես ամենագլխավորն եմ։ Տուրբոզավրեր առաջ։ Ուշադրություն, առաջ։ Լավ, մենք հաղթեցինք։ Դա անարդար է, եթե ինձ ճանապարից դուրս չգցեին, ես կարող էի առաջինը լինել։ Բայց դու էլ մեզ էիր հրում, ամեն դեպքում Դոն չեր խորամանքում։ Ինչ ես խոսում, Տրակ, հա՞։ Ինքդ էլ գիտես, Տորն ու դու ամեն ինչ սարքեցիք։ Մրցավարն ամեն ինչ տեսել է։ Կարծում էինք այդպես ավելի հետաքրքիր կլինի։ Ոչ, հետաքրքիրը, երբ ամեն ինչ ազնիվ է։ Դե հա, ես… մենք սխալ էինք։ Գիտեք ինչ, եկեք ազնիվ մրցում կազմակերպենք։ Օրինակ, դինոզավրերի վասք, ինչ կասեք։ Պատրաստ, ուշադրություն, ուշադրություն… Դե իհարկե Տրակն է հաղթելու, նրա ոտքերն ամենաերկարն են։ Տրակ, հոչի վնասվեցի։ Ամեն ինչ կարքին է, դա շարունակում ենք մրցումը։
ընկերությունը հրաշալի մրցավազք էր։ Գիտեք, մտքովս ինչ անցավ, կարելի է թրիչքի մրցումներ կազմակերպել։ Այո, հաղթողին էլ մի լավ մրցանակ տալ։ Ինչու եք ծիծաղում, ինչ ասացի որ… Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Երեխաներ, խնդրում եմ, գնացեք Ստեպան Պետրովիչի մոտ, հարցրեք, ուցե օգնության կարիք ունի, առավոտից ինչ-որ բան է ծղոցում, աղվկում եմ։ Լավ, տատիկ, գնում ենք։ Վայ, ես ինչ եք անում։ Հինան պետք ծախանոստեմ կանդում, քիչ է մնացել։ Մենք էլ կարող ենք օգնել։ Շնորհակալ եմ, վերջում կօգնեք տախտակները հավաքել։ Խնդրեմ, իսկ փոխարենը կարելի է նոր ծաղիկներ տնկել։ Հա, իդեպ, հիմա ձեզ մի բան ցույց կտամ։ Սա թռչնաբույն է, այդե տուն թռչունների համար։ Զիլ է։ Թռչնաբույն սարքել ու կախելը բարի գործ է, որ օգնում է թռչուններին գոյատևել։ Այ քեզ բան։ Թռչուններն էլ մարդկաց ուրախացնում են ոչ միայն իրենց տեսքով, այլ դայլայլոցով։ Ծիվ, ծիվ։ Ախր ձեր տատիկն ինձ թեյ էր հրավիրել։ Լավ, տախտակները հետո կհավաքեմ։ Իսկ թռչնաբույնը ձեզ եմ նվիրում, կախեք որտեղ կուզեք։ Շնորհակալություն, Ստեփան Պետրովիչ, մի անհանգստացեք, տախտակները մենք կհավաքենք, արի սա տուրբոզավրերին ցույց տանք։ Իսկ տախտակները կվերադառնանք ու կհավաքենք, մինչև երեկո դեռ ժամանակ կա։ Ոստարկը։ Սա թռչնաբույն է, տնակ թռչունների համար։ Հրաշալի տնակ է։ Իդեպ, ես համարյա թռչուն եմ, ես էլ եմ տնակ ուզում։ Եկեք ձերի համար էլ տնակ կառուցենք։ Հրաշալի միտք է, ինչից ենք կառուցելու։ Ես էստեղ ոչ մի աղյուս չեմ տեսնում։ Աղյուսներ չենք խոստանում, բայց տախտակներ շատ կան։ Ուղղակի վերցնել է պետք, դրանք Ստեփան Պետրովիչի տան մոտ են։ Տուրբոզավրեր, առաջ։ Չացվիր։ Ես եմ կադր փչացրել։ Փչացրել, ես ասացի, զարդարե։ Ստեփան Պետրովիչն ուզում էր ցախանոցի տեղում ծաղիկներ տնկել։ Դա հեշտ գործ է։ Այսը միջև վերջ կլինա, տուրբոզավրեր, առաջ։ Տրակ, զգույշ, ավելի զգույշ, չէ որ ընկերոջդ համար ես կառուցում։ Ստեփան Պետրովիչն
ասում էր, որ նման տնակներ պատրաստում են թռչունների համար, որպեսզի նրանք ուրախացնեն իրենց դայլալու։ Ես առանց այդ էլ բոլորին ուրախացնում եմ, բայց երկել դեռ չեմ փորձել։ Ոյ ձեր վերջտուր։ Ինչ է, բոլորովին դուր չեկավ բուլ։ Կարող ես կկվի նման կուկու անել, դրա համար երկելու շնոր պետք չէ։ Կոկո, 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 կոկո։ Ոյ, ոյ, ինչ լավ երեխաներ են, շատ ապրեք։ Կոկո, կոկո, կոկո։ Դեսը ուղիր երեկն է, ինչ չշտապակ կկույ է։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Հիմա կբռնեմ, ահ, բռնեցի, բռնեցի, ահ, մի քնի, տեսար ինչ արեց։ Գնանք ներողություն խնդրենք ու վերցնենք գնդակը։ Բարև ձեզ, ներեցեք, պատահաբար ստացվեց։ Ուրեմն այդ դուք եք կոտրել իմ ծախանոցը։ Ինչ եք ասում, խոսքը գնդակի մասին է, որ ձեզ մոտ էր ընկել։ Ահ, դա, վերցրեք իհարկե։ Իսկ ծախանոցին ինչ է եղել։ Տեսնում եք, այստեղ ատամների հետքեր են, այնպիսի տպավորություն է, որ ինչ-որ մեկը մի ամբողջ անկյուն է կրծել, ինչ-որ դինոզավր։ Ինչ եք ասում, դինոզավրեր արդեն վաղուց գոյություն չունեն, ճիշտ է։ Իհարկե պետք է պարզել, ով է փչացրել ցախանոցը։ Բայց ինչպես։ Հետքերից դատելով, այդ կենդանիներն անտառից են եկել, պետք է զննել անտառն ու հասկանալ, թե դա ինչ կենդանի է։ Տեսեք, ինչ-որ բան գտաք։ Ինչ եք խոսում, սա Բարսիկի Ստեփան Պետրովիչի կատվի հետքերն են, կատուն նման բան չերանի։ Տեսեք, առանց խոճապի ես կպահեմ ծառը։ Ուրա, ես ամեն ինչ հասկացա, կենդանիները, որոնց փնտրում ենք, կուղբերն են, միայն նրանք կարող են այդպես կրծել ծառը։ Բայց կուղբերը ջրի մոտ են ապրում, ենտեղ իրենց բույնն են շինում, որ չեր են փորում, ինչու պետք է փչացնեին Սեփան Պետրովիչի ցախանոցը։ Ամեն ինչ պարզ է, ջուրը բարձրացել է, ծածկել կուղբերի թումբն ու ջրով լցրել նրանց որջը։ Հիմա նրանք նոր տուն են փնտրում, բայց չեն կարողանում գտնել։ Ուրեմն նրանք ոչ թե վնասարարներ են, այլ տուժողներ։ Դե իհարկե, խեղճ կուղբեր, եթե իրենց համար նոր տուն չգտնեն, կարող են սատկել։ Պետք է օգնենք նրանց։ Մենք կողքից ջրանց կկառուցենք ու ջրի մակարդակը կիչնի, ես կփորեմ, տոր, դու մաքրիր հողը, դո, իսկ դու հարթեցրու, Անկի, դու թումբը մաս-մաս կվերադարձնես իր տեղը, Թրակ, լավ, դու կհետևես կատվին, տուրբոզավրեր, առաջ! We'll be right back.
Պետրովիչի ցախանոցը ո՞նց նորոգենք։ Կարծում եմ դա էլ կարելի է վերականգնել։ Կարևորն այն է, որ Տերը մեզ չտեսնի։ Ստիպված ենք ջանք թափել։ Ես ու Անկին կբերենք կուղբերի կրծած ծառերը, թրակ։ Դու կօգնես տեղադրել դրանք։ Թոր եւ դո հարթեցրեք հողը։ Ձեր քեզ համար հատուկ առաջադրանք կա։ Թրիր ջրամբարի մոտ ու տես կուղբերը վերադարձել են թե ոչ։ Լսում եմ։ Տուրբոզավրեջ, առաջ։ Հրաշալի նորություններ ունեմ։ Կողբերն իրենց ոչն են վերադարձել։ Այո։ Հիմա ամեն ինչ լավ կլինի։ Ինչ կա, Բարսիկ, մի լավ զբոսնեցիր։ Ստեփան Պետրովիչը վերադառնում է։ Հա՞, տուրբոզավրեր, թաքնվում ենք։ Հիմա պետք է վարպետներ կանչենք, որ նորոգեն ցախանոցը։ Վայ։ Ներեցեք, մեր գնալու ժամանակն է։ Այո, իհարկե։ Դու ինչ որ բան հասկացար։ Ես ոչինչ։